Դեվեն ու գառներ։ Ծմերմը գառներ մղլած են մճկոմուն աստուր զարգին։ Են վանե ծեն գիդան գառներ։ Ճամփորդիմ հերու տեղեն գիկամ, դուսլե շատ ցուրդե նեղեցուգիմ, հոտ կսի գցավա իլայի մեկ հոտ կս օր կամոդ է, բաղելուց ժաշ չիկա, էղեր է պետ։ Ձեր մամու, բաբու հոգուն, աստուր պշումը ծրեք, զոտ կսի տակցում։ Կարներ խորուրդ կիկենին, բանանք, թե չբանանք։ Բանանք, կսին խեղջ է, թղզուր մեկ հոտք հերգնցուն էրս, տակնա, մզի ինչ վնաս կեղնի։ Դուրկը ծրպվի, դևեն զուր հոտք գերգնցուն ներս, տեսակ ծակուգներ, ծզի վնասմ է էղավ, թողեք մեկ էլ հոտքս լեմ մդում ներս, մեկ հոտքոր զարար չերեց, էրգուս լեջն էնի։ Հողարդ կսե, ասին մեկ հոտքոր վնաս չիտա, էրգուս լեջիտա, ու աստուր կիսա բացերին։ Դևեն աս մեկ էլ հոտքն ու գլուխն ու ճանդգի կես ներս կմտու, մեկ էլ տեսան, դուր ու դրնդեք վրեն կաղ, ներս սլկվավ, կանի մհատ հոտքերու տակ ճլխեց, յապուր նստավ, կանի հատ լետակ մանցին, մեկ էլ ներ թողին պախան, կամ լե մնաց դևին։